Սասնա ծռեր։ Բ հատոր։ Մասն երկրորդ։ Խմբագրեց ակադեմիկոս Մանուկ Աբեղյանը, աշխատակցությամբ պրոֆեսոր Կարապետ Մելիք Օհանջանյանի։ Ի. Ա. Պատում։ Սասունա Դավիթ։ Պատմեց Բաշկալեցի Վարդան Վարդանյանը։ Գրի առաւ 1936 թվականին Արամ Ղանալանյանը։ Ժամանակին Սասնա Մհերի տղեն Դավիթ ծնելուց տարի հետո կմեռնի Մհեր։ Դավիթ տարի-կիսական կմնա հեթիմ, ուր խրոխպոր ծենով Հովանիկ ընկյա ձեռքի տակ։ Կմնա, կխասնի 4 տարի ժամանակ, Դավիթ աչքեր կպանա, կտսնա ուր խոր մոր։ Մեկ օր ծենով Հովանի կնիկ Դավիթին կտոփի, կասի. «Քա քեզ քու խոր մոր գերեզման, քյո խեր մեր երկիր գերի թողեց Մսրա Մելիքի ձեռ, խենք դու ինչ կանես մեր գլոխ, Սասնա իշխաններ մկա ծենով Հովանի, մեկն էլ քու քեռի թուրոս, երկուսն էլ գերի են մնացե Մսրա Մելիքի փայլևաններա ձեռ, օր մի դան կկյան, կճարտեն, կսղեն, խարչ կուզեն, էս համենն քյո խոր արածնի»։ Դավիթ կիլա, կողբա, կասի. «Ոյ, լմն դադե, ես գիտե, որ դու եմ դադեն էր, եմ դադեն պապոն մեռիր էր»։ Լաց ելնելով կվազնի տուս, ենատեղ ետրանց տրկցի կնիկ կիկա առջև, կասի. «Վայ տղա Դավիթ, էդ ո՞վ քե տպե, ինչի կիլաս»։ Դավիթ կիլա, կասի. «Էմ մեր, էմ խեր մեռիր են»։ «Չէ, չէ, Դավիթ ջան, սուտ կասեն, քյո խեր Հովանի, քյո մերն էլ տունի, քե կխաբեն, սուտ կասեն»։ Կմնա մեկ-երկու տարի, Դավթի խելքը պանի կխասնի։ Խրոխպոր կնիկ հա կտպի, հա կճնշի Դավիթին։ Մեկ օր շշով կտպի, Դավիթ կկանգտա ծենով Հովանին, կասի. «Պապո, դադեն ձի շշով, լանգով հա կտպի»։ Ծենով Հովան կկրկի, կպաքի Դավթի իրեսներ. «Տո, անաստվածի աղջիկ, հնչի ես տպե Դավիթին։ Մեկ էլ որ Դավթին կտպես, քո վիզ կկտրեմ, քու չանդակ կխորեմ շեմքի տակ։ Շեմքի տակ շատ անհարմար տեղ ի, կերթան, կկյան, կկոխեն վրեն»։ Մեկ օր Դավիթ կերթա տրկցի տուն։ Տրկցի կնիկ կասի. «Տղա Դավիթ, դու քո խոր մոր գերեզման գիտես որտեղն ի»։ «Չէ, չեմ գիտե, դու գիտես»։ «Խարի մոտ մեռնեմ»։ Դավիթ ձեռնից կպռնի, կքաշի տրկցի կնկյան, կասի. «Դե գնանք, ձի շանց տուր իմ խոր մոր գերեզման»։ «Տղա, թող Դավիթ սատանի նմուշ, եմ թև կտրավ, ես կկամ քե շանց կտամ»։ Կերթա Դավիթի խետ, անու խոր մոր գերեզման շանց կտա։ Մեկ օր ծենով Հովանի տուն ղայլի կիփեն։ Դավիթ վախվխիլով կերթա նստի թորվա շուրթ։ Խրոխպոր կնիկ կասի. «Տղա, թեժա մեռել, իլի սլենտար ցամպեր»։ Դավիթ կուզի ղայլի ուտի, նոր երթա ցանի։ Խրոխպոր կնիկ կասի. «Տղա, թեժա մեռել, քյու խետ եմ է»։ Կխրսոտվի, շշով կտա Դավիթի թևին, կանի որ մեկ էլ զարգի, Դավիթ կփախնի։ Զբնի փեշ կագրկի խարչե կաթի կանթ։ Դավիթ որ կփախնի, խարչե կաթ շուռ կկյա, պղինձ կթափվի թոնիր։ Դավիթ լալելեն կերթա գերեզմնքներ, կերթա կնստի ուր դադե գերեզմանի վերեն, կիլա, կասի. «Դադե, ձի անտեր թողիկ, կակո կնիկ ամեն օր ձի կտպի, կճարտի, կչարչրի»։ Դադեն գերեզմանից կասի. «Որդի ջան, ծամերս խառվե խետ խողին, ես քե չեմ կանա պախե։ Գնա հալաբա քաղաք, մո քյու մոր քյոր, քու մոր քյոր քե կպախե»։ Դավիթ էնտեղից կելնի, կերթա խոր գերեզմանի վրեն, կասի. «Բաբո ջան, իլի ձի պախի, կակո կնիկ ձի կչարչրի, շշով լանգով կտպի, ձի պախող չկա, իլի ձի պախի»։ Բաբոն գերեզմանից կասի. «Որդի ջան, եմ մորուս խառվե խետ խողին, ես քե չեմ կանա պախե, գնա, հալաբա քաղաք, մո քյու մոր քյոր, քյու մոր քյոր քե կը պախի»։ Դաւիթ գինի ճամփախ կը խասնի մեկ բազրգանի մը, անուխետ կերթա հալաբա քաղաք, մոտ ուր մոր քյոր։ Կերթա գինի քաղաք, շատ կան կիկա։ Կերթա մեկ խալիվոր մարդու մը մոտ, կասի. «Պապի, դու Մհերի կնկա քյոր կճանչնաս»։ «Է, որդի ջա, հալաբ քաղաք Մհերի կնկա քյոր ես ինչ եղ կընդնամ»։ «Պապի ջան, պապի, դու գիտես Մհեր որն ի, էն որ Սասուն եղսիր է թողե Մսրա Մելիքի ձեռ»։ «Է, տղա, գնա, գնա, ես չեմ ճանչնա»։ Մեկ քիչ կերթա Դաւիթ, խալիվորի միտ կիկա։ Կասի. «Դո էսը չլնի Սասունա զորավոր Մհերի խետն ի»։ Կը կանչի. «Տղա, պստիկ, արի, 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 տղա, դու Մհերին որտեղից կը ճանչնաս»։ «Պապի, Մհեր իմ խերն ի»։ «Ոյ, ես քյու արիվուն մեռնեմ»։ Կը բռնի պապին, իրեսներ կը պաքի, ձեռ կը բռնի, կը տանի Դաւիթի մոր քյուրոջ մոտ։ «Աղջի խարսա, քու աչքեր լոս ըլնի, քու քյուրոջ տղեն պստիկ Դաւիթ կնդա պիրի»։ «Ախ, պապի, քու ոտքերուն մեռնիմ։ Եմ քյոր ես լսեր եմ, որ մեռեր ի, հապա պստիկ տղեն ես 40 սարի քամկից ինչ եղեկաւ ինգաւ հալաբ քաղաք, դու կնդար»։ Մոր քյոր Դաւիթի ձեռ կը բռնի, կը տանի մառան, անոշ անոշ սերը կարակ կը տնի Դաւիթի հիրջև, ինքն էլ կը նստի կիլա։ Դաւիթ հա կուտի, հա կիշկա մոր քյուրոջ իրես, մոր քյոր կասի. «Դաւիթ ջան, խաց կե, իմ աչքեր կը մռմռա, արցունք կիկա»։ Կուզի որ Դաւիթ չակխի, որ ինք կիլա, խալալ խաց ուտի։ Դաւիթ կը մնա էնտեղ մոր քրոջ տուն 4-5 տարի։ Մեկ օր Դաւիթ կը լարի մոր քրոջ դրկցի ահլորի հետև։ Ահլոր որ կը բռնի, Դաւիթի թախմնով, ահլոր շատ զորով ի, ղովաթով, ղայիմ կը մճռի կաշին, կը ծակվի ահլորի ուսկոր, կը մտնի Դաւիթի ձեռ։ Ահլոր կը խատնի։ Դրկցի կնիկ կը վազնի Դաւիթի մոր քրոջ տուն։ «Ոյ, լմանը սև կապեք դու ձեր Դաւիթի խետ, ձեր շանլակոտ պախեք, պաշտպանեք, մե ահլոր ճխտեց ուսկորներ փորից դուրս եկաւ»։ Դաւիթ կը փախնի, կերթա գետը, կը լոխկնա, ճժերաց խետ կասի. «Տղա ճժեր, ձիկե լոխ սովորցրեք»։ Մեկ տղա Դաւիթի ձեռ կը բռնի, կը քաշի ջրի խոր տեղ, որ Դաւիթ կը մտնի ջրի մեջ, կիշկա որ ջուր շատ խոր ի, կը վախենա որ խեղդվի, կը հերսոտվի, էդ տղի ձեռ կը բռնի, կը թալի գետի կես տեղից։ Տղեն հավի մեջ կը կյա, կինի գետին։ Էսօր էս մեռե թե չէ 40 տարի։ Տղի խելք կը գնա։ Դաւիթ հախու կը փախնի, կասի. «Ահլորի օսկարներին չխտուս եկան, էն տղի օսկարներել են ապես դուս եկավ։ Ես ինչ խանեմ, Սասուն որ չարութեն կանե, կփախնե քեռի Թուրոսի տուն, ես ատեղ, ես ինչ խանեմ, որի տուն կենամ»։ Դաւիթ կացկածում ի, որ մերքերներ խորոխբոր կնգապես շիշ խճի փոր։ Ճար կը կտրի Դաւիթի վրեն, հեւարի մութ գյաղ կերթա կը մտնի մոր քրոջ տուն։ «Վայ, իմ աչքեր քռնա, Դաւիթ ջան, էն քյակ խոր ահլորի խաթրին դու ամոթու չես իկե տուն»։ Էնա խաբար չի, որ գետի բերան տղեն տփե գետին, արեկնանք մեռնիմ իմ պստիկ տղին։ Էն օրից կը սկսի, քաղքի մեջի ժողովուրդից օրական 10-20 կը կյան մոր քրոջ դռան վրեն կռիվը կանգատ։ Մեկ օր էլ Դաւիթ վեր կը կենա, կը գնա կարմնջի վերեն, կը տեսնա որ ճժեր կը վազնեն կարմնջի վրեն, էն գլխուց էն գլոխ։ Կերթա կը խարվի ճժերին, ճժեր կը թափեն Դաւիթի վրեն։ «Դու մեր ինգեր չես, թող մենք խաղանք»։ Դաւիթին կը տփեն։ Հրսեր կլնի, կը բռնի ճժերաց, մեկ-մեկ կլորտի ջուր։ Էդ տեղից մեկ մարդ կիկա, էնա ճժերաց մեկի խեր, կը խասնի Դաւիթին, կը բռնի որ թալի ջուր, Համա Դաւիթ կը խասնի հենա մարդու մեջքից կը բռնի, կը լորտի ջուր։ Հենա տեղ կայնող մարդերի գլոխ կը կպնի, մեկ-մեկին կասեն. «Տղա, էսիկ ի՞նչ ի, էս պստիկ լակոտ հենա Զրայել զորբա մարդուն թալեց ջուր։ Եկեք իրեք խոքով թափենք վրեն, մեկն էլ ուր խալաւ խանի, չլտվի, խազր կայնի։ Մենք տրան լորդենք ջուր, էն էլ թող վրաս խասնի, չլնի խեղդվի, էն լակոտ ափսոս տղա ի»։ Ինոնք չեն գիտե, թե Դաւիթ ով ի, ով չի, համա կափսոսան, որ զորբա տղա ի։ Կը խասնեն, իրեք խոքով Դաւիթին կը թալեն ջուր, Դաւիթ որ կինի ջրի մեջ, ծեր կինի ծկան պոչ, ծուկը Դաւիթին կը լորդի։ Որ կը լորդի, Դաւիթի ոտքեր կառնի գետին, Դաւիթ ծկան կը քաշի, գետից կը խանի դուս, էն չլուտ կը պոռա. «Տղեներ, եկեք ձի ազատեք, ծուկ ձի ղուլ կի տա»։ Էն իրեք մարդ, որ Դաւիթին թալած գետ, մեկն էլ էն չլուտ կը պոռան, կը ճուան, խազարավոր մարդիկ կը թափեն, կը տեսնան, որ Դաւիթ խազար կտրանոց ծկան պոչից կը քաշի, հա կը քաշի։ Էն մեկ կասի. «Տղեներ, էս տղեն որ չմեռնի, սաղ մնա, աշխրքիր էս քանի խատ փայլևան ըլնի, քանի խատ զորբա մարդ ըլնի, ըստրա ձեռի մեջ ընկաւ, կը ջարդի, մոխիր կը շինի»։ Կը բիրեն չորս լուծ գմեշ, չորս լուծ ես կը լծեն, ծուկը կը թալեն կռների վրեն, հո կանեն, կանեն, չանեն, ակ չզվռնի։ Մեկ ճյուղտ էլ գմեշ կը բիրեն, կը լծեն, հարաքաթ կանեն, ջրով կը քաշեն, կը տանեն քաղաք, Դաւիթն էլ խեցած ի ծկան վրեն։ Էնտեղ մախլուխ ժողովուրդ կը հավաքվի, թամաշա կանի։ Մեկն էլ կի գա Դաւիթի մորքյուր, թամաշա կանի։ Որ կը տեսնա Դաւիթին ծկան վրեն, համա կը խասնի, ձեռից կը բռնի, կառնի, կերթա տուն։ Շատ մեզականի կասի. «Վայ, սև կապեմ, որ Մսրա մելիք լսնա, Մհերի տղեն Դաւիթ 9 տարեկան խազար կիտր ծուկ գետից պոչ բռնեց, քաշեց տուս, էն կը վախենա, կի գա։ Դաւիթին կը տանի, պստիկ-պստիկ կը սպանի, ես ի՞նչ խանիմ։ Մեկ չտիսե, խարիր չտիսե, խազար չտիսե, մեկ կը գնա կիսկի Մսրա մելիքի ականջ, չոյա բանեմ ձենով հվան թոքյա տանի»։ Տուն կի գա մոր քրոջ տղեն, կասի. «Քյալա դադե, էդ ի՞նչ կը մեզես»։ «Տղա, էս մեր Դաւիթ շատ զորով ի, զախմ ի, դու տեսար, որ խազար կտրանոց ծուկ գետից խանեց։ Ես կը վախնամ, ինի Մսրա մելիքի ականջ կյա, բռնի, տանի Դաւիթին, պստիկ-պստիկ սպանի»։ Կը հրսոտվի մոր քրոջ տղեն, կասի. «Քյալա դադե, դու ծուռ ես, Մսրա մելիք, որ ուր գուրզանի կարմունջ, էս մեր գետի վրեն պարզի, Դաւիթ կոխի վրեն չկոտրե, էս թֆալի խետ էն ի՞նչ տանի»։ «Տղա, ես քե կասեմ գնա Բազրգյանին տիսի մեջար արա, Դաւիթին օրոխկենք գնա»։ «Խա դադե, որ դու կասես, ես ի՞նչ խենիմ, քու քեֆնի»։ Մոր քրոջ տղեն կերթա, Դաւիթին կը տանի, ամանաթ կի տա Բազրգյան բաշուն, կորոխկի տուն։ Բազրգյան բաշին Դաւիթին կը բիրի, ձենով Հովանի մոտ կասի. «Հովան, քու ամանաթ սաղ սալամաթ բիրի, տվի քու ձեռ»։ Հովան Դաւիթին կը կրկի, կիլա, կը պաքի, կը խամփուրի, կը տանի տուն։ «Տոկնիկ, Դաւիթ եկաւ, խորոտ կը պախես, խաթրին չկպչես, խաթր կանես ձիգ, հիմա ախպոր գերեզմնին»։ Մի քանի օր կը հանգստանա, Դաւիթին կանեն կեռնարած։ Դաւիթ կեռներ, կը քշի սար, կը ժողվի ջուն ճանապարհ, վեր ու ողջար, էլ լաբստրակ, էլ քել, էլ աղվես, էլ վշակ, էլ խորաբաշկ, ջունը ճանապարհ կը խառնի կեռներած, կը խավաքի, կը բիրի գեղի մեջ, ձենով Հովան կի գա Դաւիթի մոտ. «Այ որդի, էս ջունը ճանապարհ խավաքիր ես, արիր ես կեռներած մեջ բիրիր ես»։ Դաւիթ կասի. «Այ խորողբեր, էս ղլուզա ականջ ուլեր ձի սպանին, էս կումը վազա, էս կումը վազա, էսօր իմ խոքին էլավ»։ Գեղացիք եկան, թափան, տեսան էն չունը չանավար, խառված կյառներաց հետ։ Տո ախպեր Հովհաննես ա չելավ, Դավիթ մեր կյառներ կանի չունը չանավարի փայ, մենք օր մ'ել մեր կյառներ չենք ան էդ Դավիթի առջև։ Ձենով Հովհանի ճար կը կտրի Դավիթին կորոխքի կյոմշներաց առջև։ Հևարին կյոմշներ կը կյան տուն, կը տեսնան կյոմշներաց մեջքի կաշին թամիզ քերթված, գիտես թե ամեն մեկ կյոմշու մեջքից մեկ զոլ կաշի քերթած։ Տղա Դավիթ, ես ինչի ես կյոմշու մեջքի կաշի քերթե։ Ես չեմ քերթե, խրոխպեր, ես վլացիր եմ։ Եմ ծեր պրտե կյոմշու քամքին կաշին քերթվե։ Համա սուտ է, հա։ Չէ, ախպեր, ես էլ չէ լավ։ Կյոմշներ կը խատուցի։ Դավիթ, քե մեխատ նետ վանեղ կտամ, կենասար նեճիր արա։ Դավիթ մի ամիս, երկու ամիս կը կենասար նեճիր կանի։ Մեկ օր կը կենա կը պատահի մեկ կիսաշինած վանքի։ Հևարին նեճիր կառնի տուն կիկա կասի խրոխպեր։ Ես այսօր պատահեցի մեկ կիսաշինած վանքի։ Խրոխպեր կասի. Դավիթ ջան, մենք էս 20 տարի կը շինենք, դևեր կը քանդեն։ Մենք էլ ծեր քաշիր ենք, էլ չենք շինե։ Դավիթ կասի. Խրոխպեր, ժողվի մեր հմմեն խալխին, խարսներ, աղջիկներ ճյուր կրեն, մարդեր քարեր կրեն, հուստեք պատեր շարեն, մեկ օր կը վերջացնենք, կը պրծնենք։ Ձենով Հովհան կը կանչի խնամի Թուրոսին. Խնամի Թուրոս, Դավիթ մե խելացի պամ կասի, արեք ատարենք։ Կլնեն հմմեն ժողովուրդի մեջ կասեն, կը խոսեն։ Ջրեք կը ժողվեն, հուստեք կեղից կեղ, քաղաքից քաղաք կը ժողվեն, կը պիրեն։ Հմմեն ժողովուրդ կը հավաքվեն, խազար-խազար ջան խարսը աղջիկ, ջահել, խալիվոր կառնեն, կը կենան վանքի մոտ։ Քարը խողը, կավ կը հազրեն, առավոտ աղոթրան կը պացվի, հուստեք կը խանեն պատի գլոխ, կը շարեն, հա կը շարեն, խազար-խազար մարդիկ քարեր կը տան, խազար-խազար մարդիկ կավ կը տան, չում հևարին խրամեցին, կը շինեն, կը պատրաստեն։ 40 տերտեր, 40 վարդապետ, 40 սարկավակ, 40 տիրացի կը կանչեն, պատարակ կանեն, սեղան կոծեն, վանքի անուն կը տնեն Դավիթի անվան, Մարութա Պանցր Աստվածածին, Մսեխաչ վր Դավիթի աջ թևին։ Խանկարծ Դավիթի աջ թևի վրեն կլնի մեկ մսեխաչ։ Կը մտնի, վանքի մոմեր կը վառվի։ Գիշեր Դավիթ կլնի նրբադար։ Գիշկա որ թևեր կյան, թևերին կոտորի։ Դավիթ կը մնա նրբադար չում կես գիշեր։ Կես գիշերին խրոխպեր կիկյա մոտ. Դավիթ ջան, էն որ 40 վարդապետ, 40 տերտեր, 40 սարկավակ, 40 տիրացի մի շուշա մեռոն թափին մեր վանքի սեղանի վրեն օծին, պատարակ արին։ Թևեր փախան, էլ թևեր չեն իկյա ստեղ։ Դավիթ, մի քիչ քնի, որ ձի չես հավատա, ես կայնեմ նրբադար։ Դավիթ կը քնի։ Ձենով Հովհան մեկ էլ կը տեսնա, որ երկու ճոխ լոսի կաթե երկնքից։ Մեջող կը տնի Դավիթի վրեն, մեջող կը տնի վանքի վրեն։ Ձենով Հովհան կասի. Աստծու լոս կաթերի Դավիթի վրեն։ Դավիթ ինչքան զորբայի, խինգ այնքան էլ կը զորբայանա։ Ես կը խավատամ, որ Դավիթ կը կռվի Մսրա Մելիքի խետ, կազատի մեր ժողովրդին։ Երկու օր կը թմմի, վարդապետը վանքակալներ կը տնեն, թողնեն կը կյան տուն։ Մեկ օր Դավիթ կլնի վեր, կը վերուցի ուր նետ վանեղ, կը կենա պարվուարդ ճնճղուկ սպանի։ Շատ կան կիկե արտի մեջ, շատ կը կոդրտի, կը փշրի, պառավ կիկե անեց կանելով. Տղա, Դավիթ, քու տեր քու բահր չուտի, դու ինչ խիմարդ կոդրտիր թափիր կետին։ Քու գլոխ խորեմ, որ դու կուզես մարդ դառնաս, քո խոր տեղ բռնես, դու գնա ծեր տան տակ, մե փագախ կա, փագախի դռան հեռջև կոլոնված ի փայեն, քերքու ջալալին մեջ փագախին ի, քյոխեր, որ կը նստեր քերքու ջալալին, կը կապեր կապեն աթբին, կը վերցներ ծանտրիկ գորզեր, պարակիկ ռմեր, կը թալեր ուրվիս թուրնը կեծակին, կը տներ ուր գլոխ զմրութի քյուտին, դուս կիկար դուշմնի առաջ, դուշման կը փախներ անու զարզանդելի ձենից, անու պարակիկ ռմենից, անու ծանտրիկ գորզերից, անու թուրնը կեծակից, այ քու գլոխ խորեմ, քյուխեր, ըսկնա մարդ էր, չեր իկայնի պարվու արտի մեջ, պարվու արտ կոդրտեր, ջարդեր։ Դավիթ որ կը լսնա, կիկյա տուն, խրոխպոր նաֆաս կը կտրի, կասի. «Խրոխպեր, խրոխպեր, դու իմ խոր զենքը զրա, քրքու ջալալին, թամքնը սադαφին, կապեն աթբին, ծանտրիկ գորզեր, պարակիկ ռմեր, որ չես իտա, ես ցի կը սպանեմ»։ Խեղճ խրոխպեր կը մեզի, կը չարչրվի, կասի. «Դավիթ էլ պստիկ ի, անու զոր չի պատի, որ էն զենքը զրա վերցնի ուր վրեն։ Մեկն էլ քրքու ջալալու քամկի վրեն չկանա ուր պռնի, ես ի՞նչը խանեմ։ Մե 5-6 օր կը խաբի Դավիթին, հա կը տամ, հա կը տամ»։ Մեկ օր Մսրա Մելիքի փայլևաններ կը կյան քաղաք, կը ղանչեն ձենով Հովան քեռի Թուրոսին, ելած չելած իշխաններին, կուզեն 40 աղջիկ մեկ չափի, 40 ճորի մեկ չափի, 40 ձի մեկ չափի, 40 քիսա ոսկի, 40 տիկ գինի, 40 ղոչ կը բերեք, գիտակ, թե չէ ձեր քաղաք կավիրենք, ձեր ձեռը ոտքը կապենք, կը տանենք Մսրա Մելիքին։ Էն տեղից Դավիթ կիկյա կը տեսնա, խրոխպեր կիլա։ Կասի. «Խրոխպեր, էդ ի՞նչ իլե կիլաս»։ «Արիվուտ մեռնեմ, Դավիթ ջան, մեր քաղաք կավիրեն, մեր խարս աղջիկներ կը տանեն, իմ ձեռ, իմ ոտքը կապեն, կը տանեն Մսրա Մելիքի կշտին, խազաբ ենք ինքե, Դավիթ ջան»։ Դավիթի հրսներ կլնի, վեր կը կենա, կը խասնի ճոճ փայլևնին, ականջ կը պռնի, ադամ կը քաշի, լեզուն կը խանի տփի ճակատ, յոթ փայլևնի լեզվներ կը խանի, ադամներ կը քաշի, կը տփի ճակատներ, դե կասի. «Գնացեք ձեր Մսրա Մելիքին բարև արեք»։ Կը մնա 1 ամիս, 2 ամիս, մեկն էլ կը տեսնան, սար, քար, դար, դաշտ, բռներ ի Մսրա Մելիքի խեցիլով։ Ձենով Հովան կլնի, կը տեսնա, ղադամ կը կոտրի, կիլա, կը ողբա, կիկյա կը կանչի Թուրոսին. «Խրամի Թուրոս, մեր երկիր կը քանդեն, մեր կնիկը աղջիկ, ջահել ջհուլ կը տանեն, մեր աշխարհ իսան չի մնա, կլնի բեռադադաշտ»։ Թուրոս կասի. «Ընչի, խնամի Հովան, ընչի, իլի իշկա, երկնքի աստղին, ծովու ավազին թե հեսապ կա, Մսրա Մելիքի ասքրին էլ հեսապ կա։ Գնացինք, կուրիսանք»։ Էդ ամեն Դավիթ կը լսնա սրախից, կիկյա տուն, կասի. «Քեռի Թուրոս, իմ կագոն քրկու ջալալին չի տացի, ձի կը խաբի, մեկն էլ իմ խոր զենք ու զրա չի տա։ Բլե որ տվեց, ես կխեցնեմ քրկու ջալալուն, կկնամ խինգ էնքան էլ ասքյար ըլնի կը կոտորեմ, մը վախեցեք»։ Քեռի Թուրոսը ձենով Հովան վեր կը կենան, կը կնան թիակներ կառնեն, փայեն դռան առջևից ետ կը տան, դուռ կը բանան, կիշկան, որ ինչ։ Քրկու ջալալին ըսկոմի ուրախացե, ոտքով պեքոլ արե, գետին քանդե, փոսի մեջի ջուրի տվե դուս։ Համա Դավիթ կը խասնի, ձիու հավսար կը բռնի, դուս կը խանի, կը կապի սան, մե խորոտ թիմար կանի, Ծենով հըվան կը վազնի, կը պիրի թամքը սադաֆին, վրեն կը տնի, Քեռի Թուրոս կը խասնի, զենքը զրահ կը պիրի, հազըր կանի։ Խրոխպեր Հովան կը խասնի, Մհերի շորեր կը պիրի, խազըր կանի։ Դավիթ կը խաքնի խոր շորեր, 7 կիտր պամբակ կը տնի քամարի մեջ, նոր կը կապի մեջքը։ 7 կիտր պամպակ կը տնի քյուտու մեջ, նոր կը տնի գլոխ, կը խեցնի ծին Դավիթ։ Ամեն քաղաք, ժողովուրդ կը թափի թամաշա կանի, կոխնի Դավիթին։ Աստված պախի մեր Դավիթին, որ մե ազատի։ Դավիթ կասի. «Խրոխպեր, դու ձի իմ խոր ծանտրիկ գյորզեր, պարակիկ ռմեր թուրնը կեցակին»։ Դավիթ կառնի թուրնը կեցակին, կը թալիվի, ծենով Հովան կասի. «Դավիթ, չվախենաս, հա, հիշի քու անվան Մարութապան Աստվածածին, մսե խաչ, վեր Դավիթի աջ թևին, դու գիտես, Դավիթ, որ իմ ծեն 7 սարի հետև կերթա, որ կը լսնաս, իմ ծեն կը հիշես Դավիթի անվան Մարութապան Աստվածածին։ Ես քու աստղին կիշկամ»։ Ծենով Հովան աստղակետ կլնի։ «Համա որ քու աստղը խավարեց, ես կը պոռամ, իմ ծեն որ կը լսնաս, քու միտ կը պիրես Մարութապան Աստվածածին, մսե խաչ վր քու աջ թևին»։ Դավիթ կը քշի քաղաքի մեջից կռվու դաշտ, անդար խազար ժողովուրդ կոխնի Դավիթին։ Դավիթ կը քշի քրկու ճալալին, կը տեսնա Մսրա Մելիքի ասքյար կը մեզի։ Ծինը կասի Դավիթին. «Դավիթ, մը վախեցի, ինչքան որ դու կոտորես քու ծանտրիկ գործով, ես հենքան կը կոտորեմ իմ պոչի մազերով, ինչ որ դու կոտորես քու պարակիկ ռմերով, ես հենքան կը կոտորեմ իմ աչիչ թարթափներով, ինչքան որ դու կոտորես քու թուրնը կեցակով, ես հենքան կը կոտորեմ իմ ոտքի սմերով»։ Դավիթ կը կանչի. «Ա, Դավիթի անվան Մարութապան Աստվածածին, մսե խաչ վեր Դավիթի աջ թիվին»։ Կասի կը մտնի ասքերի մեջ, աչու կը ճարտի, ճապու կը ճարտի, չուր հևարին ասքյար խսիլ կը շինի, կը պարզի կետին։ Մսրա Մելիք կիշկա որ Դավիթ ճարտեց ասքյար, կասի. «Գնացեք, ասեք Դավիթին այսօր խանգստանանք, վաղ առավտուն ես Դավիթ կը կռվենք»։ Մսրա Մելիք չադրի մեջ կը փորի մեկ խոր, խորի վրեն կը ծածկի, ըսկոն կանի որ Դավիթի կյա ինի մեջ։ Մեկ թագավորական սեղան կը շիտկի, վրեն կը թափի խազար պարին, կասի. «Գնացեք, Դավիթ կանչեք, թող կյա խաց ուտի»։ Կերթան կասեն Դավիթին, Դավիթ կը մեզի, որ չկնամ, կասի, վախեցա, որ կնամ, դուշմնի խետ սեղան նստել չեմ ուզի, ես ի՞նչը խանեմ, խա, կնա ասակի կյամ։ Դավիթ կերթա, որ մտնի Մսրա Մելիքի չադր, կերթա կինի խորի տակ։ Ծենով Հովան կիշկյա, որ Դավիթի աստը խավար է, կերթա կը քաշի տուս կարմիր ծին, ձեռ կը տնի մեջքին, ծին կը տղզի, կասի. «Ծի, քանի սհատ ծի կը տանես սարի գլոխ»։ Ծին կասի. «10 սհատ»։ «Հա՞, քուլ տածք է խարամ ըլնի»։ Էն ծին կը թողնա, կերթա կը քաշի փագախից շեկ ծին։ Ձեռքը տանի քամքին, ծին քիչ կը տղզի, կասի. «Ծիուն ծի, քանի սհատ ծի կը տանես սարի գլոխ»։ Կասի. «5 սհատ»։ «Հա, քու տածք է խարամ ըլնի»։ Կը թողնա, կերթա կը քաշի սև ծին, ձեռքը տնի քամքին, ինչը տնես երկաթի վրեն, թե երկաթ կը ծալվի, սև ծիու մեջքն էլ կը ծալվի։ Կուրախանա, կասի. «Էս ծին ձի կը տանի»։ Կը պիրի թամք կը տնի մեջքին, կասի. «Ծի, քանի սհատ ձի կը տանես սարի գլոխ»։ Կասի. «Որ դու քու ոտք տնես զանգուն, չուր մեկ էլ ոտն էլ տնես, մեկ էլ զանգուն նստես, ես քե կը խանեմ սարի գլոխ»։ «Այ քու տածք է խալալ ըլնի խա»։ Կերթա կլնի սարի գլոխ, կիշկա։ Դաւիթի աստղ համաջուռով կը պսպղայ, կը կանչի. «Դաւիթ, կանչի քու անուան Մարութաբանձր Աստուածածին, Մսեխաչ Դաւիթի աջ թիւին»։ Դաւիթ կը լսնայ, կը կանչի Մարութաբանձր Աստուածածին, Մսեխաչ վեր Դաւիթի աջ թեւին, կը թռնի, մէկ էլ կը տեսնայ խորի բերան։ Դաւիթ կ'իշկայ, որ Մսրայ մելիք պառկէ քնէ, կ'ասի. «Մելիք, խանէք վեր»։ Կ'ասեն Դաւիթին. «Մսրայ մելիք եօթն օր կը քնի, եօթ օր կը թմմի, նոր վեր կը կենայ»։ Ասէք, ի՞նչը խեն ու քնուց խանենք։ Կ'ասեն. «Գիւտնի խոփ թալես կրակ կարմրցուցէ, զարկես ոտաց տակ, էն կակխի»։ Դէ պիրէք, գիւտնի խոփ թալեք կրակ։ Գիւտնի խոփ կը թալեն կրակ, կը կարմրցնեն, կը զարկեն Մսրայ մելիքի ոտաց տակ, Մսրայ մելիք քնուց կակխի, կ'ասի. «Էս ինչ լու էր, եմ ոտքը ծեծ»։ Դաւիթ կ'ասի. «Վեր կաց, քնուց կռուենք»։ Որ Մսրայ մելիք կ'իշկայ Դաւիթ գլխու վիրեւ կայների, ղադամ կը կոտրի, կ'ասի. «Դաւիթ, երկու սահաթ կը թմմի, եմը քու կռիւ կը սկսի»։ Դաւիթ որ խորի մէջ կ'ըլնի, բա, քրքու Ջալալին խոպարապ չմնայ, էնիկ ինքնի զօրքի մէջ կը կոտորի, կը ջարդից եր կը սպանի։ Մէկն էլ Դաւիթ կը պոռայ. Քրքու Ջալալին որ Դաւիթի ձէն կ'առնի, ինչը ղերկնքից կեծակ կը տայ, կեծակի պէս կը կայնի Դաւիթի կշտին։ Դաւիթ կը բռնի քրքու Ջալալու աչքեր կը սրբի, իր էսքեր կը պաքի, կը կանչի. «Յա, Դաւիթի անուան Մարութաբանձր Աստուածածին, Մսեխաչ վր Դաւիթի աջ թիւին», կ'ըլնի, կը խեցնի քրքու Ջալալուն, համաս քարը չոքեչոք կ'իկայ, կը թափի քրքու Ջալալու ոտքերի տակ, շատ կ'աղաչեն, շատ կը խնդրեն, լաւա կանեն, հիւի կանեն. «Դաւիթ զօրաւոր, մէ մի կոտորի, մէկնի քուլֆաթ անտէր մի թողնի»։ Դաւիթ կ'ասի. «Դէ գնացէք, ես ձեզ չեմ կոտորէ»։ Դաւիթ կ'երթայ կայնի մէյդնի գլոխ, կ'իշկայ, կ'իշկայ, Մսրայ մելիք դուրս չիկայ։ Համա կը հերսոտուի ձիով, կը քշի չադրի մէջ, թուռնը կեծակին կը թալի, Մսրայ մելիքի գլխու կէս տեղէն կը կտրի, երկու ճիւղից կը խանի դուրս։ Մսրայ մելիք կ'ասի. «Չադրից դուրս արի, թէ քու դրբեր հմմէն էլ էտապէս ի, ես քեխ հետ կը զրուցեմ»։ Դաւիթ կ'ասի. «Հալա քէ մէ ժաշտու»։ Մսրայ մելիք զինք կը չխչփի, կ'ըլնի երկու կտոր։ Դաւիթ կը խասնի, կը կտրի Մսրայ մելիքի ակնջքեր, որ տանի ուր խրոխպոր ադիա։ Դուրս կը կյա, կ'ասի ուր ասքրին. «Գնացէք, խասէք ձեր քիւր քիւլֆթին, ճիժը պժին, ճժով պժով, քիւրը քիւլֆթով օխնէք ձի»։ Կ'ասի Դաւիթ, քրքու Ջալալին կը քշի Սասուն։ Դաւիթ ագիթի, սուրբի, թալանչանի, խալխի դատում չուտի, կիկյա կը նստի ուր Խեր Մհերի թախտի վրեն, կը դառնայ թագաւոր, կ'իշխի հմեն երկիր, Սասուն ըմսր։